Մթերային խանութներում առաջին հայացքից ամեն ինչ կա, մարդիկ ավելի հանգիստ են գնումներ կատարում, իրենք էլ ճանում են հաճախորդներին սիրալիր ճանապարհել, ասում է վաճառողուհին, բայց արդեն որոշ ապրանքների պակաս այնուամենայնիվ կա։ Շաքարավազի պակասությունն է մեզ մոտ, անկեղծ ասած արդեն ծխախոտենել են պակասում, մնացած բաները փառք ասում, մեզ ունենք, ամեն ինչ տեղում է, դա երկար կձգվեն, ինչքան կկարանք այսքանը հաջողացնա, քանի որ կարող ենք ապահովել հաճախորդների պահանջը, դա արդեն ես չեմ կարող ասել։ Ամանորին ընդառաջ տնտեսվարողները որոշ քանակությամբ մթերք են պահեստավորել, ստեղծված իրավիճակում որպես առավելություն, նշում է Արմենուհին։ Պաշար ունեինք, բարեբախտաբար պայմանավորված էր այն նպատակով, որ նոր տարուն վրա արդեն պատրաստ էինք, տետա փրկեց մեզ այս իրավիճակում, պատվով աշխատել, դուրս գալ իրավիճակից։ Խանութին կից գործում է նաև հացիփուր, ինչի պատճառով էլ հացի հետ կապված խնդիր չեն ունեցել և առավել ևս չունեն նաև հիմա։ Ժամանակ է եղել 20 ժամ աշխատել է մեր աշխատողները, որոնց շատ շնորհակալություն ապահովել ենք պահանջը հացի։ Սվիտլեն Թրուշակեղենի խանութում թխվածքների ու տորթերի տեսականին քչացել է, քանի որ աշխատում են պահանջարկի հիման վրա և ավելի շատ պատվերներ ընդունելով։ Հիմնականում մանկական ծննդյան տորթեր են պատրաստում։ Դե աշխատում ենք, հումք ունենք, արդեն քիչ քանակով, բայց ունենք, աշխատողները լրիվ աշխատում են, թիմը, բայց մի հոգի մնացել է Երևան, չի կարողանում ներկայանալ աշխատանքի, հա, բայց մենք լրացնում ենք իրատեղը, աշխատում ենք, երեխաների համար մեկակա տորթերի պատվերներ քիչ քանակով։ Եթե սննդի և կենցաղային ապրանքների հետ կապված խնդիր չկա, բոլորովին այլ պատկեր է մրգի բանջարեղենի սպառման կետերում։ Տաղավարները հիմնականում դատարկ են, կարելի ասել առկային հիմնականում արևադարձային մրգերը։ Վլադիկ Աթաջանյանն ասում է, թարմ ոչինչ չունեն, վաճառելու ապրանք էլ գրեթե չի մնացել։ Եթե հղց կապել պեն չունենք, լի լոխատը չոյնը մեհնը պենը, զորրավ ծախմուկ չեն, դեսկի ծախմուկ, դե մարդ չկա է տեսնումաց, ապրանք չկա, լիկ ամա հիշտան է։ Լիանան ամուսնու հետ Հայաստանից տեղափոխվել է Ստեփանակերտ և արդեն երկար ժամանակ զբաղվում են միրգ բանջարեղենի առևտրով, այս պահին պարապորդի են մատնված, խանութն ամբողջովին դատարկ է։ Ոչ մի բան չկա, չէ, այստեղ ամեն ինչ անվճարել եք տվել ժողովրդին, հուսով ենք, որ լավ է լինելու։ Խանութը մերն է, աշխատում ենք ես ու ամուսինս և շարունակելու ենք աշխատել։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր Լրատվական։